Մեկնարկել է հանրակրթական դպրոցների 7-ից 12-րդ դասարանների պատանիների վոլեյբոլի Արցախի հանրապետության առաջնությունը, որին մասնակցում են Ստեփանակերտի, Ասկերանի, Մարտունու, Մարտակերտի, Հադրութի և Շուշիի դպրոցների տղաների հավաքական թիմերը։ Մինչ հանրապետական փուլը տեղերում շրջաններում անց է կացվել շրջանային առաջնությունը, նույն կարգի լավագույն դպրոցների թիմերը շրջաններից ներկայացրած է այստեղ հիմա հանրապետական վերջի փուլը։ Պատանիների վոլեյբոլի առաջնության կազմակերպման և անցկացման ընդհանուր ղեկավարումը իրականացնում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աշխատակազմի սպորտի վարչությունը։ Առաջնությունը անց է կացվում Ստեփանակերտում։ Մինչև ստեն ներկայանալը Մարտակերտում անցկացված շրջանային մրցումում, շրջանային մրցույթի արդյունքում լավագույն իգրոկներն ընտրվելը, մենք ներկայացնում ստեղ մեր շրջանը, ունկոզինք հաղթանակ իհարկե վերադառնանք տուն։ Հաղթանակի դեպքում ուրախանում ենք իհարկե զանգ տալ մերձանողներին, ասենք կրեցինք, դեմ ցույց կգրեցինք։ 3 տարի ավելի է վոլեյբոլը ինձ բացի մասնակցությունից գրիզավոր տեղերից նաև առողջապահական դեր մասնակցում։ Առաջնությունը կավարտվի ապրիլի 30-ին։ Մրցանակային տեղ զբաղեցրած թիմերը կպարգևատրվեն նախարարության պատվոգրերով, մեդալներով և դրամական պարգևով։ Հաղթած թիմին կհանձնվի նաև գավաթ։ Առաջին տեղը գրաված թիմը կմասնակցի Հայաստանի Հանրապետության առաջնությանը։ Հայկ Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։